Կարևոր չէ լավն ես թե վատը, կարևորն է որ ուժ ունենաս։ Բայց դու այդ ուժն օգտագործեցիր հավերժական պատերազմ սկսելու համար։ Դու պատերազմ էիր ուզում, դու ստացար այն։ Ինչ արած։ Հետական քինով սպանեց կրծեր եղբորս։ Ինչ ես կարող արժանանալ Աստծո ողորմությանը, եթե դեն ես շպրտում նրա տված ամենամեծ պարգևը։ Ասում ես ինձ նվեր զբաղվել, չէ, հիմա արդեն ես եմ քեզնով զբաղվել։ Ակցենտդ հայկական չի, որտեղից ես։ Թքած ունեմ ձեր վրա։ Աստծո գործերին մի խնդրնվիր։ Վրիժարուի օրագիրը, առաջին հոլիվուդյան ֆիլմը նկարահանված Հայաստանում, նոյեմբերի 10-ից մեծ էկրանին։